Մինչ հիմնական տեսանյութին հասնելը խորհուրդ եմ տալիս գրանցվել Happy Lodo կայքում, որը ձեզ կարող է բերել մեծ գումարներ։ Առաջի երբ գրանցվում եք կայքում, ձեզ տալիս է 5 ռուբլի գումար և 1 ռուբլի բոնուս ամեն օր։ Կարող եք օրական վերցնել և 10 ռուբլուց հանել ձեր գումարը։ Խորհուրդ եմ տալիս մտնել իմ սիլկով, որովհետև ես իրանց հետ համագործակցություն կենեմ, իրանք պիտի իմ ակտիվությունս տեսնին, որ ես կնանամ արդեն գումար աշխատ, իրանք ինձ գումար վճարեն։ Կխնդրեմ մտնեք իմ սիլկով, սոր կնանաք ինձ օգնեք, ձեր սաղ սայտերով կնաք մտնեք ինձ օգնեք։ Կանե 3 ռեժիմ կա, կնաք ավելի շատ ես խաղաք ձեր հենց մտորին։ Այսօր ձեզ խորհուրդ եմ տալիս մի ալիք, սամպի ալիք է, կտա սամպի ալիք է, որի մեջ կտեսնիք կտա սամպ ու ֆրի ֆայր։ Խորհուրդ եմ մնիք պատպիս կատակ իր ալիքին, զանգակը միացնեք ու հետևեք իր ամեն վիդեոներին։ Շատ լավ ալիք է ու հետը շատ բաժանորդ հասնի, արդեն խաղարկություններ եկեն է, արեք փորձենք 200-ից անցնենք, մտեք բաժանորդագրվեք։ Sins and no maybe they
ugly inside and I know I don't think that I will find my love. I don't think that I will find my home. Devil says that I should sell my soul.